Շնորհակալ եմ։ Ես նույնպես հարցս ուղղում եմ առողջապահության նախարարին, Տիկին Ավանեսյան, հարցս վերաբերվում է Մարտունու բժշկական կենտրոնին։ Այո, վերջերս բացվեց Մարտունու բժշկական կենտրոնի նոր մասնաշենքը, սակայն ինձ այլ հարց է հետաքրքրում։ Նոր մասնաշենքի բացման զուգահեռ նոր ծառայությունների և բուժազնակազմի համալրում ևս սպասվում է, թե ոչ։ Եվ եթե կարելի է հաջորդ հարցով ավելի կոնկրետ նշեք Գեղարքունիքի մարզում, որ կենտրոններն են էլի կառուցվելու։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, մենք բացեցինք ժամանակակից և նորակառույց շենք նոր հագեցմամբ, թե սարքավորումների, թե կահույքի, թե ամբողջ անհրաժեշտ գույքով։ Պետք է նշեմ, որ ոչ միայն պահպանել ենք այն ծառայությունները և դրանք նորացրել ենք, այլ նաև հավելյալ նոր ծառայություններ են հասանելի դառնալու Մարտունու բժշկական կենտրոնի մոտ 100 000 բնակիչներից, ովքեր որ օգտվում են։ Նոր ծառայություններից է լինելու համակարգչային շերտագրման ծառայությունը, աչքի ամբողջական հետազոտման լրիվ նոր ծառայությունը, վիրահատական մի շարք միջամտություններ, որոնք որ արդեն իսկ կարողանան հենց տեղում իրականացնել, և պետք է նշեմ, որ տեսնում ենք, որ ոչ միայն եղած ծառայությունների որակն է փոխվելու, այլ նաև ավելի մեծ թվով ծառայություններ հենց մարզային մեր բնակչության իր բնակատեղին ամենամոտ տեղում նա կարող է ստանալ։ Իհարկե մենք հաջորդի պլանավորում ենք նաև Մարտունու ծննդատան ուրեմն վերակառուցումը և մեր այս մոդելային շենքի տիպը մեզ թույլ է տալիս հավելյալ կորպուսների միջոցով ուրեմն կառուցել և առաջիկա տարիներին կունենանք նաև ամբողջական տեղափոխում Մարտունու ծննդատան։ Մեր հաջորդիվ կարևորագույն ուղղվածությունը լինելու է Գեղարքունիքի մարզում, ինչպես նաև մյուս մարզերում, ամբուլատոր օղակի հզորացումը։ Նշվեց այսօր, որ Գավառի պոլիկլինիկան է վերանորոգվելու և վերահագեցվելու, մի շարք ամբուլատորիաներ են վերակառուցվելու, և իհարկե Վարդենիսի բժշկական կենտրոնն է, որ նախագծման աշխատանքները, մրցույթները արդեն իսկ ուրեմն սկսվել է հայտարարման պրոցեսը և հաջորդ տարվանից կմեկնարկի ամբողջ այս ընթացքը։ Մենք այս պարագայում արդեն կունենանք մարզային ողջ ենթակառուցվածքների ամբողջական թարմացում։ Բուժաշխատողների մասով ասեմ, որ գիտեք, նոր աշխատանքային պայմանները, նոր սարքավորումները նաև հնարավորություն են տալիս, որ Երևանից և այլ մարզերից բժիշկները գնան են տեղ աշխատելու, որովհետև դա իրենց նաև մասնագիտական որակները դրսևորելու նոր հնարավորություն է։ Պետք է ասեմ, որ իմ նշած ամբուլատոր օղակի, այսինքն ընտանեկան բժիշկների, մանկական թերապևտների և թերապևտների վարձատրության փոփոխությունը ևս լուրջ խթան է, որ մենք բավարարենք մարզային պահանջարկը։ Եթե արձագանքեք, հետո արդեն ավելացնեմ։ Արձագանքեք։ Կալեմ շատ, կարող եք շարունակել, ուղղակի նշեմ, որ իրոք սպասված իրադարձություն էր բոլորիս համար, շնորհակալ եմ շատ։ Եվ հավելեմ, որ առաջիկայում շուտով նաև Վայոց ձորի բժշկական կենտրոնը մենք կհանձնենք շահագործման, պետք է նշեմ, որ Վայոց ձորում բժշկական կենտրոնի ուրեմն շահագործման հանձնելու հետ մեկտեղ նաև կունենանք ամբուլատոր օղակի խոշորացման ծրագիրը, որը կբերի վարչական ծախսերի նվազման և մեր ընտանեկան բժիշկների և թերապևտների ավելի այսպես մասնագիտական ժամանակը խնայող աշխատանքի ծավալի։ Կարծում եմ, որ սա ևս շատ կարևոր համակարգային փոփոխություն է, որը պիտի նպաստի մեր մարզերում համաչափ զարգացմանը։ Շնորհակալություն։